Եկեք վերջապես պարզենք այս խառնաշփոթը։ Եթե դուք շոտլանդացուն անվանեք անգլիացի, նա ձեզ հաստատ չի ների։ Անգլիա, Մեծ Բրիտանիա, Միացյալ Թագավորություն, որն է սրանց իրական տարբերությունը։ Շատերը մտածում են, որ սրանք նույն բանն են, բայց դա այդպես չէ։ Նախ սկսենք աշխարհագրությունից։ Քարտեզի վրա կա մի մեծ կղզի, որը կոչվում է Մեծ Բրիտանիա։ Սա պարզապես ցամաքի անունն է։ Այս մեկ կղզու վրա տեղակայված է 3 տարբեր երկիր՝ Անգլիա հարավում, Շոտլանդիա հյուսիսում եւ Ուեյլս արևմուտքում։ Այսինքն Անգլիան Մեծ Բրիտանիայի ընդամենը մի մասն է, բայց որպես մեկ միասնական անկախ պետություն այն կոչվում է Միացյալ Թագավորություն։ Եվ այստեղ ավելանում է 4-րդ խաղացողը՝ Հյուսիսային Իռլանդիան, որը գտնվում է հարևան կղզու վրա։ Պետության ամբողջական եւ պաշտոնական անվանումն էլ հենց դա է՝ Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորություն։ Իսկ ինչ է բուն Իռլանդիան։ Իռլանդիա կղզու մեծ մասը զբաղեցնում է Իռլանդիայի Հանրապետությունը։ Այն լրիվ առանձին անկախ պետություն է եւ ոչ մի կապ չունի Միացյալ Թագավորության հետ։ Նրանք նույնիսկ եվրո են օգտագործում, ոչ թե բրիտանական ֆունտ։ Ամփոփենք, Անգլիան Մեծ Բրիտանիա չէ, Մեծ Բրիտանիան էլ դեռ ամբողջ Միացյալ Թագավորությունը չէ։ Մյուս անգամ ֆուտբոլ նայելիս հիշեք այս տարբերությունը։ Իսկ այս 4 երկրներից՝ Անգլիա, Շոտլանդիա, Ուեյլս, Հյուսիսային Իռլանդիա, որ մեկը կուզեիք ամենաշատը այցելել։ Գրեք կոմենտներում։